Այս օրերի ընթացքում մեր ընկերներից շատերին բերման են ենթարկել այսօր դաշնակցության երիտասարդներից ձերբակալություններ եղել այլ մեր տարբեր քաղաքացիներ։ Հաճ ուզում ենք զգուշացնենք, որ այս ձերբակալություններով, բերման ենթարկելով, ապօրինություններով մենք կարող կասեցնել մեր պայքարը։ Այսօր մեր քաղաքացիներին նաև բերման են ենթարկում փողոցներ փակելու կամ փողոցներում նստելու համար։ Ես առաջարկում եմ ձեզ բոլորին ի նշան ոստիկանության զգուշացում և ի բողոքի ակցիա 10 րոպե մեր ամբողջ երթը հենց հիմա նստի ու բոլորին ցույց տա, որ եթե պետք է թողան բոլորին հաթա ձերբակալեն։ Չեն կանգնելու մինչև վերջ։ Ամբողջ երթը մեր հայրենակիցներին առաջարկում եմ, 10 րոպե նստում ենք իբրև մեր բողոքի արտահայտություն։ Նայեմ, հիշենք ունենք մենք քաղ բանտարկյալ ընկերներ, Մանվել Փարամազյան, Արամ Արությունյան, Բերդի քաղաքապետը, Հարություն Մանուչարյան, Նարեկ Մանտաշյան, Արամ Գասպայրյան, նաև սրանով մեր պահանջը ներկայացնենք և բողոքը արտահայտենք ու հիշեցնենք մեր ընկերներին, Մամիկոն Ասլանյան, Նարեկ Մանտաշյան ու այլ բազմաթիվ ընկերներ։ Ի նշան բողոքին նստում ենք բոլորս։